Հայաստան էին գնացել, որովհետև մասնակցել ենք Արցախի դրոշի ներքո, ներկայացել էր Վրաստանի պարային սպորտի և չերլիդինգի Վրաստանի բաց առաջնությանը, և երջանկություն մեզ վերադարձել ենք 4 գավաթով տարբեր անվանակարգերում, 4 առաջին տեղ ունենք, և դուետի մեջ, և ֆորմեշնի մեջ, սենց ուրախալի լուրով վերադառնում էինք, հենց գնացքից անմիջապես մեր վարորդ եկավ մեզ վերցրեց, որպեսզի ճանապարհվենք Արցախ երեկոյան ժամեր չլինեն, բայց չկարողացանք անցնել, որովհետև ազգականները զանգեցին, արդեն միջև Գորիս հասնել, ասեցին, որ Գորիսից չառաջանաք, երեխեքի հետ մնացեք այդտեղ, որովհետև անորոշ վիճակ է, կարող է մի քանի ժամում բացվի, կարող ընդհանրապես չբացվի, որպեսզի հետո այնտեղ ցանման մեջ չընկնենք ու սառնենք, այնգլից ասեցին մնացեք Գորիսում։ Միանգամից եկանք մնացին Գորիսում, հյուրանոցի հարցեր լուծեցին նավսյակի սլուչին, որովհետև չգիտեինք ինչ ա լինելու, այնքան որ ունենանք տարբերակներ, բայց վերջում ժամը 19:00-ի կողմեր արդեն պարզվեց, որ այսօր չեն բացելու, կազմակերպեցին, այլ մեր հյուրանոցը պետք չեկա, որ մենք էինք զբաղացրել, կազմակերպեցին, որ բոլորին դասավորեն հյուրանոցներ։ Հիմա քանի երեխա կա ձեզ հետ։ Այս պայդրությամբ ընդհանուր թիմը 13 հոգուց է բաղկացած, բայց սպարողների թիմը 9 հոգի է։ 9 անչափահաս երեխա կա ձեզ հետ։ 2 չափահաս, մնացածը անչափահաս։ Իսկ ինչ են ասում, երբ է ճանապարհը բացվելու, ինչքան պիտի մնաք, նաև երեխաների դպրոցի հարցը ոնց է լուծվելու։ Կարծում եմ ոչ մեկ հստակ բան ասել չի կարող, ոչ Հայաստանի կառավարությունը, ոչ Արցախի, ոչ մեկ չեն կարող ասել հստակ երբ է բացվելու, բայց գիտենք, որ միջոցով երկրորդ կես ժամանակ են տվել բացելու համար, բայց քանի որ տարբեր կարծիքներ ենք լսում, մենք արդեն փորձեր ունենում այստեղ դպրոցների տնօրինության հետ կապ հաստատել, որպեսզի երեխեքին որ 1000 ռուբլի դասավորենք, որը դասերին մասնակցեն, շարունակվի, էլի կիսած չմնայում, այսպես ասած, գոնե այդ բացելը օրվա մեջ լրացնեն կրթությամբ։ Լարի, Ադրբեջանի այս քայլը ոնց է գնահատում, ինչ նպատակ է հետապնդում։ Հերթական սադրանք է, նպատակը չեմ կարող ասել, որովհետև հաշվի առնելով այն փաստը, որ պատմությունը ցույց ատվել, որ ռուսները ոչ այդքան բարեկամ են, տո բարեկամ են, տո բարեկամ երկրի չեն, մարդվան չի հասկանում, պատմությունից ելնելով ես ոչ մեկին չեմ վստահում և չեմ կարծում, որ սա ինչ-որ հանկարծակեր կամ չսպասված քայլ էր ադրբեջանցիքի կողմից, սպասենք, տեսնենք ինչ կարող է լինել, ոչ մի գնահատական սրան չեմ կարող տալ, պարզապես կարող եմ ասել նմանատիպ էժանագին սադրանքները Արցախցուն չեն կարող վախացնել ընդհանրապես, որ ընդեղ չապրի կամ հետ չվերադառնա, շատ տարատեսակ բաներ են փորձում և հետո լինելու են տարբեր պատճառներ նմանատիպ սադրանքներ գործելու, բայց մենք սպասում ենք համբերատար, պայմանները Փառք Աստծո լավ են, երեխեքը տաք են, սննդի հետ և պայմանների հետ ապրոստի խնդիր ունեն, այստեղ կմնանք այնքան ժամանակ, ինչքան որ պետք լինի, մինչև որ սառցը կլուծվի։ Թող աշխարհը իմանա և թող սրան որևէ գնահատական տա, ինչի են լռում, ինչի են թույլ տալիս, որ նմանատիպ բաներ կատարվեն, այս փորձերը հայաթափել Արցախը ընդհանրապես առաջի անգամ չի և վերջինը չի, բոլորս գիտենք, իրանց ձեռագիրը արդեն շատ վաղուց դարերից են, որ իրանք իրանց ձեռագիրը չեն փոխում նույն ձևերնում։ Այնպես որ մեզնից կախված մենակ են, որ պայքարենք, մնանք, պայքարի ենց մի մասն էլ են, որ ենտեղ ապրենք, շարունակենք մեր գործունեությունը ծավալել։ Ես Ղարիբյան Լարիան եմ, ծնված Ստեփանակերտում, 15 տարեկան, սովորում էի Բրիտանական քոլեջում, առաջի կուրս, իմ ընտանիքը, իմ հայրը հիմա գտնվում է Դիրքերում, մայրս և եղբայրս գտնվում են Ստեփանակերտում, տատիկս հիմա ծանր վիճակում է և նրան շտապ վիրահատություն կատարեն, բայց այս ադրբեջանի սրանքների պատճառով անընդհատ հետաձգվում է և ես մեզ հույս ունեմ, որ մինչ ուղակես կբացվի ճանապարհը և ամենակարևորը տատիկիս վիրահատությունը կկատարի։ Այս հարցին որևէ ձև լուծում պետք է տրվի և որքան կարա շարունակվի այս ամեն ինչը, թող աշխարհը սրա մասին խոսա, թող անդրադառնան այս հարցին, ամեն անհետ հարցի անդրադառնում են, բայց մարդկանց անվտանգության մասին ոչ մեկ հոգ չի տանում, մենակ խոսքով անդադ մենակ խոսքեր ենք լսում, ուրիշ ոչ մի գործողություն չի հանրապես, այնպես որ տեսնենք ինչ կարող է լինել։